Եվ այժմ խոսքով հանդես կգա Հայաստանի Հանրապետության վարչապետ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, Երևանի հավագանու ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության համասնական ցուցակը գլխավորող հարգելի պարոն Հավինյան, Երևանի հավագանու ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական շտաբը ղեկավարով հարգելի պարոն Փամբուխչյան, կուսակցության վարչության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ և իհարկե ամենակարևորը հարգելի նվիրատուներ, ես նախ ուզում եմ վերջիների շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզարշավին դրամական աջակցություն ցուցաբերելու համար։ Սա իհարկե կարևոր է մեզ համար ոչ միայն ֆինանսական, այլև քաղաքական առումով, որովհետև նման նվիրատվությունները նաև ինչ-որտեղ ցույց են դնում քաղաքական աջակցություն, և ես առաջին հերթին շնորհակալություն եմ հայտնում ձեզ և կարծում եմ արժի, որ մենք ծափահարենք մեր այսօրվա հարգելի նվիրատուներին։ Պիտի ասեմ, որ մեր կուսակցությունը հիմնադրման առաջին օրից հենց այս տրամաբանությամբ է առաջնորդվել, այն տարբերությամբ, որ սկզբնական շրջանում մեր դրամահավաքները մի փոքր ավելի գաղտնի բնույթ էին կրում, հիմա ավելի հրապարակային, բայց քաղաքականության ֆինանսավորման հարցի հասցեագրումը մեր կուսակցության ծրագրային և օրակարգի կարևոր խնդիրներից են եղել միշտ, որովհետև գիտեք, որ քաղաքականությունը և ֆինանսները շատ բարդ հարաբերություններ ունեն, և մենք դեռ 2014 թվականից դեռ կուսակցության հիմնադրման փուլում որդեգրել ենք հետևյալ գաղափարը, որ եթե մեզ հարկավոր է 1000 դրամ, մեզ պետք է գտնել ոչ թե մի հոգու, որ մեզ կտա 1000 դրամ, այլ մեզ հարկավոր է գտնել 1000 հոգու, որ մեզ կտա մի դրամ։ Սա հնարավորություն է տալիս առաջինը փոքր շրջանակ մարդկանցից չձևավորել որևէ բնույթի կախվածություն և ընդհակառակը մարդկանց լայն շրջանակի կողմից ֆինանսավորվելու պարագայում նախ նաև այդպիսի խողովակ ունենալ հանրության ամենատարբեր շերտերի ներկայացուցիչների հետ շփվելու։ Իհարկե, սա հեշտ գործընթաց չէ, սա բարդ է, որովհետև հասկանում եք, միշտ էլ առավել ևս կառավարող ուժ լինելու պարագայում շատ ավելի հեշտ է գտնել մի հոգի, որ կտա 1000 դրամ, կամ երկու հոգի, որ կտա 500 դրամ, կամ 4 հոգի, որ կտա 250 դրամ, բայց մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի այդ նախնական սկզբունքը ձևավորվի, և սա սկզբունքային հարց է Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների կայացման գործում։ Հաջորդը Երևան մայրաքաղաքին ես կփորձեմ անդրադառնալ կառավարության տեսակետից։ Ես ուզում եմ ասել, որ հենց 2018 թվականից մեզ համար սկզբունքային եղել Երևան քաղաքի համար այն սկզբունքային հարցերի լուծումը, որոնք մենք հրապարակ ենք բերել, օրակարգ ենք բերել դեռևս 2017 թվականին Երևանու ավագանու ընտրություններին մասնակցելիս, որտեղ ելդաշինքը, իմ համամասնական ցուցակը ես էի գլխավորում, վատ հանդես չեկավ և շատ կարևոր քաղաքական օրակարգ ձևավորեց Երևան մայրաքաղաքի համար։ Մենք առաջին պլան բերեցինք այսպես կոչված հուսահատության գազելները և մահվան վերելակները, և 2018 թվականի մայիսից մենք ըստ էության ձեռնմուխ ենք եղել այս խնդիրների իրականացման համար։ Ըստ էության Երևան քաղաքի ավտոբուսային պարկը գրեթե ամբողջությամբ թարմացվում է կառավարության հատկացրած միջոցներով։ Վերելակների խնդիրը նույնպես մենք
մեծ աջակցություն ենք ցուցաբերում, բայց շատ կարևոր է նաև, որ մեզ համար ինչպես պետական բյուջեի տեսակետից, այնպես էլ Երևանի տեսակետից շատ կարևոր է եղել սեփական եկամուտների ավելացումը եւ հավաքագրումը։ Եվ մենք այդ ուղղությամբ նույնպես էական ջանքեր ենք գործադրել եւ Երևան քաղաքի սեփական եկամուտների ավելացման հարցում նույնպես ունենք էական փոփոխություններ։ Շատ կարևոր է նշել, որ Երևան քաղաքը հանդիսանում է մեր 300 դպրոց եւ 500 մանկապարտեզների ծրագրի շատ կարևոր շահառու։ Եվ իհարկե մենք այսօր մանկապարտեզների եւ դպրոցների խնդիր ունենք ոչ միայն մարզերում, այլև Երևան մայրաքաղաքում, եւ մենք այդ խնդիրը պետք է լուծենք։ 2018 թվականից մեր օրակարգի առաջնային խնդիրն էր Երևանի աղբահանության հարցը, որը շատ մեծ բարդություններ ուներ իր խորքում, նաև կնքված էր մեր կարծիքով ոչ այդքան արդար պայմանագիր եւ գործարք, եւ այդ գործարքը չեղարկվեց, եւ Երևան քաղաքը իհարկե դժվարությամբ ստեղծում է աղբահանության սեփական համակարգը, եւ ես կարծում եմ, որ այդ իմաստով շատ ճիշտ ճանապարհով ենք մենք ընթանում։ Շատ կարևոր եմ համարում մի քանի սիմվոլիկ կառույցների ստեղծումը Երևան քաղաքում։ Բոլորովին վերջերս մենք բացեցինք Խորեն Հովանեսյանի անվան ֆուտբոլի դպրոցը Երևան քաղաքի կենտրոնում, որը կարծում եմ շատ կարևոր խթան է սպորտի եւ ֆուտբոլի զարգացման առումով։ Պիտի ընդգծեմ, որ այսօր Երևանում կառուցվում են Հրանտ Շահինյանի եւ Ալբերտ Ազարյանի անվան մարզադպրոցները, որոնք նույնպես շատ կարևոր եւ մեծ խթան են տալու սպորտի զարգացմանը։ Եթե չեմ սխալվում, նաև ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համատեղ մենք նաև Դավիթ Հաշենում ենք առաջիկայում նախատեսում ունենալ ֆուտբոլի ակադեմիա, շատ կարևոր եւ ռազմավարական ծրագիր է Երևանում մետրոպոլիտենի զարգացումը։ Իհարկե վերջին տարիներին հսկայական միջոցներ են ծախսվել Երևանի մետրոպոլիտենի ենթակառուցվածքը թարմացնելու համար, բայց պիտի ասեմ, որ մեզ համար սկզբունքային եւ այսպես ասած շրջադարձային նշանակություն պետք է ունենա Աջափնյակ մետրոյի կայարանի կառուցումը, որը ըստ էության արդեն ընթացքի մեջ է, նախագիծը պատվիրված է, եւ երբ որ նախագիծը պատրաստ լինի, արդեն կառավարության հետ համատեղ Երևանի քաղաքապետարանը կսկսի այդ միջոցները, կսկսի կայարանի շինարարությունը։ Շատ կարևոր եմ համարում նաև մեկ ուրիշ վիճակագրության մասին ասել, որը մեր անվտանգային ընդհանուր բարդությունների պայմաններում չափազանց կարևոր է։ 2017 թվականին Երևանը քաղաքների անվտանգության ինդեքսում 378 քաղաքների մեջ, որոնք այդ ինդեքսով գնահատվում են, զբաղեցրել է 88-րդ տեղը աշխարհում։ 2023 թվականի առաջին կեսի տվյալներով Երևան քաղաքը անվտանգության ինդեքսով զբաղեցրում է 14-րդ տեղը աշխարհում։ Սա կարծում եմ ամենակարևոր ձեռքբերումներից մեկն է, եւ պիտի վստահությամբ նշեմ, որ այս ցուցանիշի, այս մեծ առաջընթացի մեջ իհարկե որոշակի եւ էական դեր է ունեցել նաեւ բարեկային ոստիկանության աշխատանքի մեկնարկը Երևան մայրաքաղաքում, եւ այս ինդեքսով եւ ես համոզված եմ, որ մենք կշարունակենք լրջագույն առաջընթացներ ունենալ, չնայած 14-րդ տեղը շատ բարձր հորիզոնական է, բայց ես կարծում եմ, որ մենք առաջիկայում պետք է Հայաստանը, այսպես ասած Երևանը top 10-ի, ինչու՞ չէ, նաև Հայաստանը top 10-ի մեջ ընդգրկելու ամբիցիաներ ունենանք։ Եվ իհարկե առաջիկայում մեզ սպասում են Երևանի ավագանու ընտրություններ։ Ինչ եմ մտածում ես այդ ընտրությունների մասին։ Առաջինը մտածում եմ, որ ընտրությունները պետք է լինեն ազատ եւ արդար եւ ժողովրդավարական եւ մրցակցային, եւ իհարկե Երևանի ընտրողը պետք է շարունակի լինել եւ ուժեղացնի որոշողի իր դերը եւ դերակատարումը։ Սա ամենակարևոր արձանագրումն է, եւ ելի եմ ասում, չնայած ընտրությունների ազատության եւ արդարության թեման ըստ էության այլևս
խորը օրակարգային հարց չէ Հայաստանի Հանրապետությունում, որովհետև դա արդեն այլևս ամենօրյա իրողություն է, բայց ես կարծում եմ, որ այս ընտրություններում առավել ևս մենք այս սկզբունքին շատ հետևական եւ սկզբունքային պիտի լինենք, եւ իհարկե որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ ես հույս ունեմ, որ մենք կկարողանանք Երևանի ընտրողների վստահության քվեն ստանալ, եւ եթե մենք կարողանանք պատշաճ ձևով ի ցույց դնել մինչեւ այժմ Երևանին մեր մատուցած ծառայությունները եւ պատշաճ ձևով ի ցույց դնել այն ծառայությունները, որ մենք առաջկայում պատրաստվում ենք մատուցել Երևան մայրաքաղաքին, եւ ի ցույց դնել, որ մենք դա պատրաստվում ենք անել լիարժեքորեն եւ անմնացորդ, եւ ի ցույց դնել, որ մեր գործունեության ուղերնիշները երևանցիների ցանկություններն են, նրանց կարիքներն են, ես համոզված եմ, որ երևանցին կվերահաստատի 2018 թվականին մեր քաղաքական թիմին իր տված վստահության քվեն։ Ես կարծում եմ, որ մենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այսօրերին պետք է, ինչպես նախկինում էլի Միջայելոց, շատ ուղիղ զրույցի բռնվի երևանցիների հետ, քննարկի բոլոր հաջողությունները, քննարկի բոլոր ձեռքբերումները, քննարկի թերությունները, իհարկե բոլոր թերություններին նույնպես պետք է անդրադառնալ, եւ մենք պետք է ընդունենք բոլոր այն թերացումները եւ թերությունները, որոնց մասին երևանցին կբարձրաձայնի, եւ իհարկե նրանց ծառայելու մեր մանդատը պետք է վերահաստատենք։ Ամենակարևոր ուղերձը հետեւյալն է, որ երևանցին ինչպես եղել է, այնպես էլ շարունակելու է լինել որոշողի դերում, եւ մենք համոզված ենք, որ սեպտեմբերի 17-ին կայանալիք ազատ, արդար, մրցակցային եւ ժողովրդավարական ընտրություններուն երևանցին կկայացնի ամենաճիշտ որոշումը, դե ես քաղաքացիական պայմանագրին ցանկանում եմ առաջին հերթին աշխատանք, աշխատանք, աշխատանք եւ ի վերջո հաղթանակ ընտրություններում, այդ աշխատանքի եւ առաջիկա աշխատանքի նկատմամբ վստահություն ձևավորելու արդյունքում։ Կրկին շնորհակալ եմ բոլոր նվիրատուներին եւ ուզում եմ հաջողություն մաղթել Երևանի ավագանու անդամության մեր բոլոր թեկնածուներին, նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Երևանի քաղաքապետարանում աշխատող մեր քաղաքական թիմին, նաեւ նրանց, ովքեր քաղաքական թիմի անդամ չեն այդ առումով, նկատի ունեմ կուսակցության ներկայացուցիչներ չեն, բայց անմնացորդ նվիրումով են աշխատում առաջին հերթին, անմնացորդ նվիրումով դեպի Երևանը եւ երևանցիները, եւ ես համոզված եմ, որ Երևանը եւ երևանցիները այդ աշխատանքը առաջիկա ընտրություններում կգնահատեն։ Շնորհակալություն եւ բարի երթ բոլորիս։